Պահնե մոտեցել, երբ պետք է դիմավորենք մեր նորապսակներին։ Ագնում ենք ոտքի և բարձր սապարում ենք մեր զույքի։ Տեր, դու որ արու և էք ստեղծեցիր մարդուն և միմյանց սիրելու օրենքը դրեցիր մեր մեջ, ով Աստված, օրհնիր իմ սիրած աղջկան, հավատարմություն և ժշկալություն շնորելով, օրհնիր մեր սերը անրատ կուսությամբ մեզ պահելով և սուրբ ամուսնություն պսակին արժանացնելով։